Երկու հոգի, որոնք բանակից գաղափար չունեն, հեռախոսով նստին իրար հետ պայմանավորեն, բանակի ծառայությունը սարքեն 1.5 տարի։ Գիտեք, բանակի ծառայությունը կարելի է սարքել եւ 1 տարի, եւ 6 ամիս, կարա լինի 3 տարի, ժամանակում երկրներ ա եղել, որ 5 տարի ա եղել, թագավորի ժամանակ 25 տարի ա եղել։ Բանակի ծառայության ժամկետը որոշվում է համապատասխան ծրագրերի։ Այս խոսալուց ես հասկանում եմ, որ մերոնք չունեն ոչ մի ծրագիր վերաբերվող բանակին եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, եւ այդ թվում ազգային անվտանգության հարցերի հետ կապված։ Ինչ է անում։ Մի հատ էլի պոպուլիստական բան անում, հա դե պարզ է, որ ծնողներին, ժողովրդին, որը որ չի զբաղվում երկրի պաշտպանությանը, մանավանդ մարդիկ երեխաներին ուղարկում են բանակ, երևի թե կարող է լավ զգան իրենց, բայց չի կարելի երկրի անվտանգությունը ծառայեցնել սեփական աթոռին։